Արգելի ռադիո լսողներ, ձեզ ողջունում է Զարթնում է Երևանը հատուկ թողարկումը։ Մենք հերարցակում ենք լավ դրամատուրգիան եւ ջերմ հուշերի ալիքով։ Այսօրվա համերգը կուզենայինք կոչել ըստ ձեր բազմաթիվ ցանկությունների, սակայն հետո որոշեցինք, որ այդպես ճիշտ չի լինի, քանի որ համերգը կազմված է երբեմնի շատ տարածված եւ հայտնի երգերից։ Այսօր դրանք կհնչեն բոլորովին նոր հնչողությամբ, այսպես ասած, նոր հագուստով։ Thank you.
սիրոսինի, ախարանց յարի աշխարում կյանք չինինի, ուրես իմ սիրոսինի. Sinin erovka tam kesa, menuka te panira, menuka inshan zuka.
երջանիկ, բո ես կաշում ազատան ուշ Հայաստան, վերածնված աղկած այգի սիրունիկ, դեմքի ճեպի նվագտան ուշ Հայաստան. Վայ լելելե, ճան լելելե Հայաստան, Սավակին կոտե պիկ ես կանչիր, թող կոսիրտը ու կոսերը ճանաչիր, կո կրկում ես երջանիկ եմ ման սահման, Երևան եմ իշտ իմ սիրտը անուշ Հայաստան. Վայլելելե, գանա մարմար գիշերը, մայիսն է դրսում երկում սիրահար, իսկ ձեր սենյակում պարում են զույքերը, ու վալսը հնչում է ամբեջ, հնչում անդադար. Գլուխը սուսիտ քեզ հետ պարում է, օդում ծածանում ծամերս ոսկե, կարծես հեքիաթում ինձ մեղմորորում ես, երկի հետ կրկնում ես կամար բաց,
منم لطف یه خلیه Satsam ve voske kangurnera Mersere im lavi mangi Habet misht mana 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 Ձեզ ողջունում է Զարթնում է Երևանը ամենօրյա ռադիո ծրագիրը։ Մենք հեռարձակում ենք ձեր սրտերի ալիքով եւ միշտ ներկայացնում ենք հաճելի երաժշտություն։ Մեր սրտերի երգերը հրաշագեղ մայրամուտների եւ զովաշունչ երեկոների, լուսավոր զգացմունքների եւ թաղծալի բաժանումների մասին են։ Մեր անզուգական անսամբլը կոչվել է Հայ Համերգ, ի պատիվ 60-ականների համանուն երաժշտական միավորման, որը ստեղծագործական ուղի է հարթել շատ սիրված արտիստների համար։ Այսօր նախորդ սերնդի ստեղծագործական ավանդույթները շարունակում են մեր անսամբլի երիտասարդ երգիչներն ու երգչուհիները։ Իսկ հիմա, բավարարելով բազում ու կնդիրների ակնկալիքները, ձեր ուշադրությանն ենք ներկայացնում ևս մեկ հրաշալի երգ, որի առաջին տողերից էլ մեր ռադիոկայանը ստացել է իր «Զարթնում է Երևանը» անվանումը։ Thank you.
Ասում է Երևանը ծմրան սարշնչից, մրսում է եւ իմ սիրտը լքված հիրոցարից, առանց արցուն ցեր չի լինի, առանց կուշտ չի հանդիպում ծրդաշուն չայգիներում, ենա քայլում եմ վշտարի։ Երկին չի լսում
sumangin karnam gushar himar shar Ձեզ ներկայացնում մեր նվագախմբի երաժիշտներին Գիորգի Գաբրիելաշվիլի առաջին շեփոր Վահանգ Սիբրիլաձե երկրորդ շեփոր Ռոման Պողոսով տրոմբոն Գախաբեր Ջաղաշվիլի սաքսոֆոն Վահան Զաքարյան, կլարնետ և ժողովրդական նվագարաններ Սարիբեկ Խաչատրյան, բաս գիտարահար Էդգար Մուկասյան, գիտարահար Հայկ Մանուկյան, ստեղնաշարայի Լարային Քարյակ, Ալբինա Մալիշենկո, Ռազմիկ Հովանիսյան, Հակո Պատյան, Աստվիկ Վարդանյան, Արտուր Բալջյան, պերկուսյան, Նարեկ Խեչումյան, հարվածային գործիքներ, և երաժշտական պրոդյուսեր, կոմպոզիտոր Արմեն Մարտիրոսյան Հանգիստ թողից, Սուրեն, ես չգիտեմ ինչ է կատարվում ինձ հետ Մենք հետո կխոսենք, երբ ես կհասկանամ։ Իսկ հիմա ման մի գայմ ետևից։ Ասիս յարնես, լուրը
շահ է, եկ թու երկը, սրտիս տեղ ու դարման շարա։ Նոր հասկացա, որ իմ յարը, իմ արվեստից խրոված է։ Նոր հասկացա, որ իմ յարը, իմ արվեստից խրոված է։
Աշխ քո հայաց քու կամի սուրբ կախնի որ կյանքում դու ոչ ոքի երբեք չես հայտնի բայց գիտեմ ես քո կախնիքը թե ինչու ես լու Varlo sinde
նայում Եվ դուքը տեսնես, որ այրով սիրո հուրը Վախուց եմ աշել ինձ և չես խնայում Հով զոր գիշեր Ես երկեմ իմ սիրո դանջանքից Դե դուրս եկես նով է բացվել իմ գարունը Եղիր դու ընկերը գարուն իմ կյանքից Հասել է արդեն դես հաղողն ու կիտրոնը Չկա է ոչ ոք դաշտերում է վաղում Երում է գինին առաշուն է ու տոն է ու ես է
Ես եմ քո հավասումը, երբ կտակնան աղջակերք Վարդավարի պաղումը։ Սոնայա, Սոնայա, Սոնա սիրուն, Սոնայա, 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 Սոնա սիրուն, Սոնայա, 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 Սոնա սիրուն, Սոնայա, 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 Սոնա սիրուն, Սրտիս գիրկը հագեց ու ձիր։
sevaç kere, sevaç kere bim sirin. Kes dövele min yer kere, uyum sirte kasirin. Şatlar ime, handi besi, menur ziyo partezun. Şatlar ime, handi besi, menur ziyo partezun. Ավարտին մոտեցավ մեր տոնական համերգը։ Հուսով ենք, որ այս երգերը կրկին կհնչեն ամենուր, բաց պատուհաններից, ավտոմեքենաներից, սրճարաններից և ռեստորաններից։ Իսկ ավարտել ցանկանում ենք մի երգով, որը միշտ տեղին է այնտեղ, ուր տիրում է բարձր տրամադրություն, ուր մարդիկ ժպտում են և պատրաստ են թրջելու տիեզերք։ Մի թասը լավ է։
ki angenem kes es kininem kinin kinin mitas kinin mi kan kes make it up and I make kan kin mitas kinin mi kan kes make it up and I make kan kin. Օխում է բազմապատի, նազարկվում է պատեպատի. Միտասը լավ է, երկուսը բավ է, բայց լավ իմացի, երորդը ծավ է. Միտասը լավ է, երկուսը բավ է, բայց լավ իմացի, երորդը ծավ է. Այսպես ամեն մի բար չապի մեջ եմ իշտ գեղեցիկ, նույնիսկ բաժակ նորախոցյան իր չապնունի անչապ մարդիկ, նույնիսկ բաժակ նորախոցյան իր չապնունի անչապ մարդիկ. Մի թասը լավ է, երկուսը բավ է, բայց լավ իմացի իր երորդը ծավ է. Մի թասը լավ է, երկուսը բավ է, բայց լավ իմացի երորդը ծավ է. Մի թասը լավ է, երկուսը բավ է, բայց լավ իմացի երորդը ծավ է. Մի թասը լավ է,